Ինձ թռչուններ տվեք, երկինքը իմ կողմից, ելնելու կամք տվեք, լեռները իմ կողմից, երգելու բան տվեք, բառերը իմ կողմից, երկնելու տենչ տվեք, սիրելը իմ կողմից, երթվելու խաչ տվեք, խաչվելը իմ կողմից, արգելված սեր տվեք, քարերը ձեր կողմից։ Մի հեռու գիշեր լուսամուտից տակ ինձ ձայն տվեցին, կյանքս գցեցի ուսերիս փութով և վազեցի դուրս, ինձանից բացի ոչ շունչ կար այնտեղ, ոչ շուն ու լուսին, ինձանից բացի մի հեգ ուրույ էր մշուշում, մրսում, սակայն նույն ձայնը հեռացնում էր ինձ շեմից իմ դռան, կյանքս հագնելով ես վազում էի նրա հետևից, և մի պահ թվաց, թե շնչակտուր հասնում եմ նրան, բայց նա ավելի հեռվից էր կանչում, ավելի հեռվից, և քամուց չէին իմ քղանցքները պռպռում անկանգ, անփորձ իմ վազքն էր ձայնի ուղղությամբ սուրում անարգել, ու մինչ հասկացա, որ իմ ներսից է ձայնը աստղակատ, լույսը բացվել էր, և ես թարս էի իմ կյանքը հագել։ Ճակատագրին չգիտեմ ինչու դուռս բացեցի, նա ափն էր մեկնել, որ թույլ դողում էր գրոշների տակ, նրան բաշխելու ոչինչ չունեի իմ կյանքից բացի, բայց որ իմ տանն էր, ուրեմն դատարկ չպիտի գնար, և կյանքս զնգաց նրա ափի մեջ խենթություն որպես, մուրացիկ նահով աչքերիս հառեց հայացքն իր մռայլ, և այնպես լռին իմ տանից գնաց, որ ունկերիս մեջ քաղցր խոսքի տեղ ոտնաձայները խլացան միայն, ու մինչ օրավուր ես դառնում էի մտքերիս գերին, որ կյանքն իմ բաշխաց, սև հաց չարժեցավ կամ պատառ գոնե, հանկարծ հասկացա, թե ինչ եմ տվել ճակատագրին, երբ հեռվից կանչեց, որ իմ դռան տակ մանր է թողել։ Երկնքին հարցնում եմ, դու կարող ես թարգմանել իմ բառերը, նա անձրևում է, երկնքին հարցնում եմ, դու կարող ես թարգմանել իմ լռությունը, նա ձյունում է, երկնքին հարցնում եմ, դու կարող ես թարգմանել իմ սերը, երկնքով մի թռչուն է թևածում, ես եմ։ Դեպի քեզ բերող ճանապարհները ինքս եմ փակում, և առաջինը ես ծովերից եմ փորձում հեռանալ, ոչ նրա համար, որ խաչվելու եմ թիերին անքուն, այլ որ կարող է ափերից կանչեն ու վերադառնամ, երկինքներով էլ չեմ գա դեպի քեզ, չեմ փորձի անգամ, ես այսքան քնքուշ, որ թևավորի կապույտը առնեմ, իսկ ընտրել հողը կնշանակի սպասել այնքան, մինչ գարունն անցնի, որ ոչ մի ծաղիկ ոտնատակ չանեմ, և մանուշակե գարնանից հետո ճանապարհ ընկնել, նույնն է, թե չգալ, մնալ կարոտի մորմոքին հլու,
Զինչ ճյուղեր էլ իմ երազների հովերը գրկեն, դեռ հեռու հեռվից նրանց պտուղը մեղք է բուրելու։ Բայց անկարող եմ անքուն թիերից չառնել հարություն, և գեթ մեկ անգամ երկնքի ծիրում թևեր չբացել։ Դրա համար էլ ճանապարհներից ես սիրտն եմ ընտրում, որով դեռևս և ոչ մի ճամփորդ չի վերադարձել։ Եթե մեզ ճանապարհները բաժանեին, ոտքերս ինչի համար են։ Եթե մեզ օվկիանոսները բաժանեին, թևերս ինչի համար են։ Եթե մեզ օրերը բաժանեին, երազներս ինչի համար են։ Բայց մեզ իմ տան շեմն է բաժանում։ Մոտենում է դանդաղ զոհարանը հեռվի, միջնադարյան մուժ է մայրամուտի ծոցում, հինավուրց ու նորված գաղթավայրիս քիվին լուսին է ինձ ճամփող սարդոստայն է գործում։ Ետ կդառնամ մի օր, երազներիս փոշի, ինչպես այն աղջիկը հեքիաթներից փախած, և ում կասեմ արդյոք, որ չնստի կոճղին, չուտի գաթաները կարոտիս մեջ թխված։ Մի թևերիս նայեք, ինչ երկինքներ հանգան, չեք էլ թողնում պարեմ քարերին այս խռով, ոտքերիցս բոբիկ կաթի արյունը տաք, ինչպես գույնը խոսքից, երբ չի լսում ոչ ոք, թողած և շեմ, և շուն, թռչնաբույնը քիվիս, ափսոս այն երկինքը, որով պիտի գաղթեմ, շունս իմ տան շեմից լուսնահաչ է տալիս, իսկ ես սարդոստայնից իմ թևերն եմ կախել։ Ես թակ չեմ կրել, իմ պարտությունն է եղել թաքուհու, քանի անգամ է կյանքն իմ անունը աճուրդի հանել, բայց ես իմ ձեռքը երբեք չեմ մեկնել համբույր առնելու, իմ ճերմակ ձեռքը ընկածին էլոք հետևից տարել, և ծիծաղել է կյանքը ինձ վրա, ոնց է ծիծաղել, անամոթաբար կանչել մեկ արծաթ, 30, 100, բայց ես իմ ոսկին շպրտելու տեղ իրեն եմ թողել, ես թակ չեմ կրել, իմ հաղթանակն է եղել թաքուհու։ Մի օր էլ մահը հավետ տարաժամ ինձ մոտ կվազի, և որպես վրեժ աճուրդի բեմին դու կլինես կյանք, ճակատագիրը երեսը շրջած մուրճը կզարկի, զի իմ անունը գնահատված է շատ ավելի թանկ։